Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայաններու հերթական թողարկումն է փայացուցի։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորության դեկնացնույն նախընտրական քարոզարշավ։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Լևոն Կարենի Լևոնյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Նախընտրական քարոզարշավ՝ Վիոլետա Ղազարոսյան։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը գողջոնե Ամերիկայի Միացյալ Նահանգներու կոնգրեսի հանձնաժողովի մեջ հասկացված Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պաշտպանությունը լուսումները։ Բաքվի մեջ հայգերիները կխոշտանգվին, մարդուրամունքների պաշտպան ուղեցեղը խոշտանգման զոհերու աջակցության օրը։ Արցախի ֆուտբոլի ֆեդերացիայի փոխնախագահ հավաքականը կպատրաստվի Աբխազիայի հետ ընդրական խաղին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ընտրական հանձնաժողովը կհրավիրեց եզի մասնակցել 2023 թվականի թեկտեմբերում կանալի ազգային ժողովի ընտրությունների նախընտրական քարոզարշավի շրջանագի մեջ կազմակերպող 17-րդ հանդիպումին անգլերենով։ Հանդիպումը տեղի կունենա 2023 թվականի հունիսի 29-ին ֆրանսիա ժամանակով ժամը 20:00-ին, Երևանի ժամանակով ժամը 22:00-ին։ Հանդիպումին թեման Արևմտյան Հայաստանի Հանրապետության Հայաստան պետության սահմանադրությունը։ Միացեք Zoom հանդիպումին հետևյալ հղումով։ Լևոն Լևոնյանը ծնվել 2000 թվականի օգոստոս 13-ին Սևան քաղաք, մանկության է զբաղվել կարատեի արտարվեստով, որը ժամանակ անց դաթարերը հաճախել մրցույթներին, մեկին ժամանակ յուր հարված է մասնակցի վնասվածք ստանալեն հիասթափելով սպորտաձևեն։ Սովորել է Սևանի թիվ 6-րդ դպրոց, ապա ընդունվել է Երևանի Պետական Համալսարան Իրավագիտության ֆակուլտետ, ապա ռազմակաքննի չէր։ 2022-ին Լևոնի կիսա թողնելով ուսման 3-րդ տարի մեկներ է Պարտադեզին ծառայության ծառայել Արցախ Հանրապետություն Մարտունի 3-րդ սորամաս։ Հարցազրույցների մեկի մեջ Լևոնի մայրը Տիգին Անժելան պատմել է. Ամբողջ պատերազմի ընթացքին անգամ մցային չի թողածել մեզի հետ խոսելիս, նա մեզի հույս կուտար կհավատար հաղթանակին։ Գաղտնի է պահեր, թե ինքը ապահով տեղում է, միայն վերջին 7 օրը կզանգահարե կես րոպե և միշտ վարգերու պայթուներու ձայներ կլսեի։ Ես տիպեցա, որ ճիշտ նսեմ, որտեղ է, և նոր միայն իմցա, որ կարմիր շուկա է։ Իր և իր թասակի սխանքներու մասին պատմել են ծառայեցիները, թասակի հրամանատարը անցնում է ոչ մեկը լքերը դիրքը գրվեր են քաջապար։ Ընդամենը 38 օր վազին ծառայող էր տղաս, 34 օր գրիվ է տվել, զոհվել հոկտեմբերի 30-ին։ Անօթաչուր թռչող սարքի հարված են, մինչև աթասցեր են խոցիլ թշնամական զրահաշարասյունը, որը կշարժվեր թժողքից օրով դեպի Շուշի։ Իր կատարած բացառիկ սխանքներու համար Արցախի Հանրապետության նախագահ Արայք Քարությունյանի հրամանով Լևոն Կարենի Լևոնյանը հետ մահու արժանացել է մարտական ծառայություն մեդալին։ Անոր մամին ամփոփած է հայրենի Քոմածոր գյուղը, ընտանեկան քելեսմանատանը։ Լևոնը Քոմածորի միակ հերոսն է։ Մշակութային ժառանգության բազմաթիվ սահմանումներ կան, ամեն պարագայում երկու փաղադրիչի գիտություն ընդունելու, ինչ է մշակույթը և ինչ է ժառանգությունը։ Բազմաթիվ եզրույթները գործածում են խուսափելու համար դիտակին կապրող ժառանգությունը մոտեցումը, սերնդեսորին փոխանցող պրակտիկաները, գիտելիքները, հմտությունները, որոնք փոխվին ժամանակի ընթացքին, բայց կշարունակեն ապրել և կենսունակ մնալ։ Գենսունակությունը առաջին ցուցիչը, որը ժառանգություն գա եղել է և կփոխանցվի, կփոխվի և շարունակաբար որոշակի դեր կկատարի համայնքի կյանքին մեջ։ Ատերը կփոխվի նախնական գործառույթի միջև բոլորովին նոր որևէ երևույթ, փոփոխություն անկախտելորեն գաված է ապրող մշակութային ժառանգության հետ։ Այդ փոփոխության երևույթն ընդունելու է, որ մշակութային ժառանգությունը սարեցված իրավիճակը չէ և ընդհակառակը միայն ատոր շարժունակության և գենսունակության պարագային անկառաջացնե խմբայնության, հպարտության, ստեղծարարության և փավարարվածության զգացում։ Արցեվակերպումների մեջ գուցե արգայ մշակութի էսենցիալիստականը փռման ռիսկ, այդ բարակային հատկանիշները որևէ խումբ բնորոշ է որևէ համայնքին, խումբին, ինքնություններուն, սակայն մշակութային ժառանգության իմաստը հենց այդ խմբային ինքնություններուն թարաճ երթալն է։ Որ խումբերու համար է կարևոր մշակութային ժառանգությունը, ընդհանրապես մշակութային ժառանգության մասին խոսակցությունը կհանգեր ներքևեն վերև, դեմոկրատական հորիզոնական մոտեցումներու, սակայն որպեսզի ադուն հնարավորը լանք ձևավորվի միջազգային թաթարան, որը կսահմանե բարդավորությունները մշակութային ժառանգությունը փրկելու համար։ Փրկելու պահպանության խնդիրը կփոխի մարդկության պատմության համար մշակութային նյութական ժառանգության կարևորությունը, սակայն միջազգային օրակարգը որոշակի պահ է գիտակցես նաև, որ նյութական ժառանգության մարդկության գոյության ընթացքին կուտակված տարատեսակի տելիքի է փորձասումին կարևորությունը։ Անգսահմանել գենսունակության սերնդեսերն փոխանցելու հատկանիշներով միջազգային օրակարգը կարծես նպատակ ունի ոչ նյութական մշակութային ժառանգության և ադրոգրողների միջև կապ պահպանելու։ Արևմտյան Հայաստանի կենսունակ ոչ նյութական ժառանգության հաջող օրինակ է թորակորցությունը, այս ամանդույթն աստրող գոյություն ունի, սակայն այլևս նույնը չէ ինչ 19-րդ դարու հասարակության համար։ Սակայն կավակորցության ոլորտի մեջ մեծ կարասներու պատրաստման արհեստը պահպանյան վերականգնման կարիք ունի, քանի որ ինչ-ինչ պատճառներով կորուստ է կենսունակությունը։
Մշակութային ժառանգությունը ստեղծող համայնքներում, խումբերում ու անհատներում միջազգային օրակարգով կդրվի հատուկ կարևոր առաջնային թեր և կհամարվի, որ մինչև այս համայնքները չթեքվեն դեպի հյուրան ժառանգությունը, վերևէ ներքև ուղղված քաղաքականություն չի կարող արդյունավետ դնել։ 2000-ականներով սկզբին UNESCO-ն ընդունեց ոչնութագամ մշակութային ժառանգության պահպանության մասին համաձայնագիրը, ատնոսվում է բխող պարտավորություններով համայնքներու կյանքի մեջ ժառանգության դերը պարզելու համար, անհրաժեշտ են որոշակի հնարքներ, որոնք կբաղանջեին հատուկ գիտելիք և մոտեցումներ։ Ոչնութագամ մշակութային ժառանգությունը ունի հետևյալ ոլորտները. փանավոր ավանդույթներ և փորձարկումը կապված լեզվի և խոսքի հետ, ասացվածներ, առակներ, հեքիաթներ, աղոթքներ և արխոսքային բանաձևեր, որոնք տվյալ համայնքի կյանքին մեջ որոշակի կարևորություն ունին, կկարգավորեն սոցիալական և միջազգային հարաբերություններ։ Գադարողական արվեստի հմտություններ, ցանային և գործիկային գադարումներ և ատոնստերը համայնքի կյանքին մեջ ատոնք են մեներքերն ու խումբերքերը, խումբային և անհատական պարերը, ժողովրդական թատրոնը։ Սոցիալականային փորձություններ ու ձեստերը, որոնք շարունակեն գրել իրենց սոցիալական գործառույթները և չեն կորուստել ավանդակությունը, բնության ու տեզերքի մասին ժողովրդական գիտելիքներ, ավանդական արհեստներ և ատոնց հետ կապված հմտություններ։ Ղազարեսյան Վիոլետա ծնվել է 1975 թվականի մայիս 8-ին Երևան, 1982 թվականի հաճախել է 124 միջնակարգ դպրոց, որը ավարտել է 1992-ին։ Դպրոցին զուգահեռ սովորել է թիվ 18 երաժշտական դպրոցը, 1993-ին 1998 թվականներին սովորել է Վալերի Փրուստովի անվան համալսարանի անգլերեն բաժինը, համալսարան ավարտել են ԵԵԿ, աշխատել Երևանի հյուրանոցը, 1995-ին տեղափոխվել է Ֆրանսիա, Մարսել քաղաք, աշխատել հայկական տարբեր կազմակերպություններում մեջ, 2005 թվականին Սամվել Ղարաբեյանի ցուցահանդես գիտաժողովի ատեն, որը տեղի ունեցել Մարսել, հնարավորություն ունեցել ծանոթանալ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Մենակ Աբրամյանի հետ, սկսել է աշխատել Արևմտյան Հայաստանի կառույցի մեջ որպես քարտուղար։ Ընդդրվել Արևմտյան Հայաստանի խորհրդանի պատգամավոր, կատարել է խորհրդանի քարտուղարի աշխատանքը, այժմ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովրդի փոխնախագահն է։ Բազմիցս մասնակցել է միավորված ազգերու կազմակերպության ՓԼԿ ժողովուրդների նիստերի ու ներգրավելով Արևմտյան Հայաստանը, մասնակցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լիաքումար նիստերու, գիտաժողովներու, կլոր սեղաններու կազմակերպան աշխատանքներու, Մարսել և այլ քաղաքներ։ Վլտո Ղազարյանի մասին պատմող տեսանյութը կրնակ թիթիլ մեր Western Armenia TV YouTube-յան էջին վրա։ Արցախյան պետական արտաքին գործերի նախարարությունը ողջունել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պաշտպանությունը խորհրդիրով լսումները, որոնք կազմակերպվել են հունիսի 22-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի Թոմ Լանսոնի անվան մարդու իրավունքներու հանձնաժողովին մեջ և խորը երախտագիտություն կհայտնել լսումների բոլոր կազմակերպիչներուն և մասնակիցներուն, աթվին Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսականներ Քրիս Սմիթին, Չեմս Մեքքավերնին, Աթամ Շիֆին, Ֆրենկ Փալոնին, Հայաստանի մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախկին թեսպան Չոն Էվանսին, փակվի իշխանությունների անօրինական և ռազմատեսչական կորտումների մասին տեղեկացվածության, բարձրացման ու Արցախի ժողովուրդների իրավունքների պաշտպանության ուղղված ճանկերուն համար։ Ինչպես ամեն պրեսին տեղեկացություն Արցախի Հանրապետության ազգային նախարարության առանձին ուշադրությունը արժանի այն հանգամանքը, որ Ամերիկա Միացյալ Նահանգների կոնգրեսականները իրենց ելույթների մեջ կոչ են արել Ամերիկա Միացյալ Նահանգների ղեկավարությանը կործադրի բոլոր հնարավոր միջոցները ապահովելու Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչության պաշտպանությունը։ Կանխելու հետագա լարվածությունը, ինչը կրնահանգեց նոր պատերազմներու ու նոր հանցագործություններու։ Համոզված ենք, որ նման ձևաչափով լուսումներու անցկացումը կարևոր քայլ է և քաղաքական և բարոյական տեսանկյուններեն, քանի որ փակվի իշխանությունները ծավալապաշտական և ռազմատենչ քաղաքականություն լուրջ մարդահրավեր ու սպառնալիք է ոչ միայն հայ ժողովուրդի և հայոց պետականության, այլ նաև տարածաշրջանային գայունության և ընդհանրապես քաղաքագիտ աշխարհին համար գասվի մեկնաբանության մեջ։ Փակու պահվող հայ ռազմակերպիներով քաղաքացիական անձեք խոշտակումների և անմարդկային վերաբերմունքի ենթարկվին։ Այս մասին խոշտակման զոհերու աջակցության միջազգային օրվա առնչությամբ ուղերձը հղել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Հեիթ Մանասյանը։ Նա շեշտել է, որ այդ հանգամանքը արժանանալու է պաշտաճ քննադատականի, որևէ պատերազմ կամ պատերազմի սպառնալիք, լեկին քաղաքական անկայունություն չի կրնա արդարացնել խոշտանգումը։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Դարեգան ու արտահայտ զեկույցների մեջ միշտ ընդգծել է մարդու հիմնարար իրավունքների խախտման հետևանքով պատճառված ոչնութական վնասի հատուցման մեխանիզմի թերությունները, ատոնք հատկապես ակներև են անմարդկային կանը վաստասնող վերաբերմունքի կամ պաժի ենթարկվելու հետևանքով վրա հասած ոչնութական վնասի հատուցման կառուցակարգերու բացակայության պարագային, ասված է հաղորդակրության մեջ։ Հիշեցնենք, որ խոշտակումների զոհերու աջակցության միջազգային օրը միավորված ազգերու կազմակերպության կողմ են կնշվի հունիսի 26-ին։
Արցախի ֆուտբոլհավաքականը պատրաստի աբխազոյի դեմ ընտրական հանդիպմանը, խնդրի միայն փակվի իշխանությունների կողմեն ճանապարհի արգելափակումն է, այս մասին Ուսկեդեմ Սպորտի տղտակցի ազդեցության մեջ տեսավ Արցախի ֆուտբոլի ֆեդերացիա փոխնախագահ Մհերս Ավանեսյանը։ Արցախի ֆուտբոլի հավաքական ընտրական հանդիպում անցկացնելու աբխազիա հավաքականի հետ անկախ ֆուտբոլային ֆեդերացիաների կոնֆեդերացիայի աշխարհաճության եվրոպական քոթու ընտրական հանդիպումը նախատեսված է հուլիս 10-ին Սուխումի Դինամո հրապարակ։ Չնայած ներկայիս վիճակին փակ ճանապարհին մեր հավաքականը պատրաստի քոնիֆայի աբխազի հավաքականի հետ հանդիպմանը կկազմակերպենք և կանցկացնենք հավաք մարզումներ, ամեն ինչ կավի բարձր մակարդակով։ Միակ խոչընդոտն աշխարհափակումն է, կսպասենք որ Աստծո հաջողությունով ինչ-որ թերական քաղաքական որոշում կլա և կշարժվենք առաջ։ Ամեն ինչով ապահովված ենք, հավաքականը ոչինչի պակաս չունի, քանի որ խոսքը հավաքականի մասին է, ամեն ինչի պատրաստ ենք, թիմով, մարզչական և ղեկավար կազմով, ինչ ալլա թե գուսնունդ դալ չունենանք, մենք պիտի պատրաստվենք այդ խաղին։ Եթե հասկակավիճակը չլա, աբխազո հետ խաղայինք այստեղ, մեզիքով, իրավիճակով պայմանավորված քոնֆայի կողմեն որոշումը եղել խաղն անցկացնել աբխազիա, ըսավ Մհեր Ավանեսյանը։ Այսօրվա միավորված ազգերով կազմակերպության հետ ճանաչված պետություններու աշխարհի հարաբերության եզրափակիչ մրցաշարը կանցկացվի 2024-ին Քուրդիստան, Հյուսիսային Իրաք։ Հիշեցնենք, որ 2017 թվականի հուլիս-հունիս ամիսներուն Արցախ պիտի անցկացվեր Եվրոպայի այսօրվա միավորված ազգերով կազմակերպության հետ ճանաչված երկիրներու առաջնությունը, որում մասնակցել նաև Արևմտյան Հայաստանի ֆուտբոլի հավաքականը։ Նրա ավարտին կունկդրինք ելատանի ժողովրդական երգը, որը կկատարի հնագույն երաժշտության շարական անսամբլը։ Մացեք, բարի ապ